Չէին սպասում հաղորդման շրջանակներում Դավիթն ու ես բացահայտում ենք ինֆլուենսեր Լուսինե Թովմասյանին, հումորիստ Նորո Նիկոյանին եւ նրանց բնակարանային պայմանները։ Հարևանությամբ ավելի փոքր բնակարան ունեինք, որտեղ բնակվում էինք։ Հետո հասկացանք, որ մեր ընտանիքը մեծանում է ու պետք է տեղափոխվել ստեղ։ Ընտանեկան Մանկապարտեզ են գնում։ Այո, մանկապարտեզ են գնում։ Այդ մեր ուրախ ժամերն է օրվա, երբ իրանք մանկապարտեզում են։ Խոհանոցում։ Նորոն ընդհանրապես խոհանոցի հետ կապ չունի, այս հատվածը իմ թագավորության տակ է գտնվում։ Ես խոհանոցի հետ այնքանով կապ ունեմ, որ կարող եմ մի բան փչանա, ասի, կսարքեմ, տենց օգնեմ սարքեմ։ Օրինակ ձվածեղը։ Պատկերացումները 10 տարի անց։ 3 երեխաների մայր արդեն, ու իմ երազանքներից է ունենալ սեփական մանկապարտեզ, դպրոց, կրթահամալիր։ Չէին սպասում Լուսինե Թովմասյանի եւ Նորո Նիկոյանի հետ։ Կիրակի օրը ժամը 12-ից դիտեք Չէին սպասում.am կայքում եւ մեր պաշտոնական YouTube-յան ալիքում։ Հաղորդման գործընկերներն են Լիա Գրուպը իր Սլաբադա ապրանքանիշով։ Мужику нужен настоящий ужин. Մարանիկ ընկերությունը։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիք, Մարանիկ։